Բայց այստեղ մի խնդիր կա քաղաքապետարանի այս դաշտը աղմուկի կարգավորման վերաբերյալ։ Դաշտը քաղաքապետարանը այս դաշտում շատ քիչ լիազորություններ ունի։ Հիմնականում բողոքները գալիս էին ժամանցային օբյեկտներից, որոնք գտնվում են բնակելի շենքերի տակ, եւ այդ օբյեկտները իրենց գործունեությամբ խաթարում էին բնակիչների հանգիստը։ Ես դիմեցի քաղաքապետարանին, որպեսզի հասկանամ, թե որքան է քաղաքապետարանը կարողանում կարգավորել այս խնդիրը։ Նրանք ասացին, որ մենք այդ օբյեկտների սեփականատերերի նկատմամբ իրականացրել ենք, կազմել ենք վարչական արձանագրություններ։ Ես պահանջեցի այդ վարչական իրավախախտումների մասին արձանագրությունները, ինձ ուղարկեցին 3 արձանագրություններ դրանց վերաբերյալ։ Այնտեղ, սակայն, տուգանքը ոչ թե վերաբերում էր 24-րդ հոդվածին, այլ ժամը 24-ից հետո առանց թույլտվության գործունեություն իրականացնելու։ Բնակիչները բողոքում էին այդ ժամանցային օբյեկտներում հայտնվող հաճախորդներից, որոնք, այսպես ասած, ոչ հասարակական բարոյական վարք ցուցաբերող անձինք են։ Այդ թվում նաև նրանք ասում էին, որ այստեղ հաճախակի են լինում մարմնավաճառները, այստեղ հաճախակի մենք տեսնում ենք թմրամոլների, երբեմն դալանների տակից հավաքել ենք ներարկիչներ, եւ իհարկե շատ հաճախ այստեղ լինում են ծեծկրտուկներ եւ վիճաբանություններ։ Քաղաքապետարանը դիմում է անդադար առողջապահության նախարարությանը, որը ունի համապատասխան տեսչություն այդ աղմուկի մակարդակը չափելու համար։ Սակայն խնդիրը որն է, այդ տեսչությունից զանգահարում են տնտեսվարող օբյեկտին, ասում են՝ գիտեք ինչ կա, մենք ուզում ենք գանք, չափենք, թե որքան բարձր է ձեզ մոտ աղմուկը։ Այդտեղ նաև մի հարց կա, որ գիշերային ժամերին աշխատանքի վերաբերյալ ժամանցային օբյեկտների, որ ասում են՝ մենք ուզում ենք քաղաքում տուրիզմ զարգացնել, ասենք շուտ սահմանափակել նրանց գործունեությունը եւ շուտ փակել այդ օբյեկտները, դա էլ խնդիրը լուծում չէ այլ։ Ինչպես բոլոր ոլորտներում, այս ոլորտում մենք եւս զբաղվում ենք համատարած անպատժելիությանը, այսինքն օրենքը խախտած անձինք եւ քաղաքացիները չեն պատժվում։